Այն որ գործընթացը գնում է հապկից դուրս գալու, ես կարծում եմ ոչ միայն հապկից, այլև ԵԱՏՄ-ից, դա չեն թաքցնում արդեն։ Այն նոր տերմին է եկել, անկախականներ, այդ մարդիկ թե երբ դարձան անկախական, մենք էլ դառնանք այս ժողովրդի ճշնամի կամ այս պետության ճշնամի, ես չիմացա։ Եթե Արցախայությունը դուրս եկավ Արցախից, ամբողջությամբ Արցախը հայտնվեց, Արցախը սպառնում է կրկնել Նախիջևանի ճակատագիրը։ Ոչ մեկ ժողովուրդ չի սպասում, ոչ ՆԱՏՕ-ում, ոչ Եվրոպական միությունում։ Որովիցե երկրում իշխանությունը ազդվելով հրաժարական չի տալիս։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք միջազգային ագետ Գրիգոր Բալասանյանի, շնորհակալություն պարոն Բալասանյան հրավերելու համար։ Պարոն Բալասանյան, բավական ծանր օրեր ենք ապրում, երեք Նիկոլ Փաշինյան ուղիղ եթերում ուղերձով հանդես եկավ, դրան հաջորդեց նաև հանրայինի եթերում Ալեն Սիմոնյանի հարցազրույցը, ըստ էության կոնտեքստն այն էր, որ ռուսները պատնեն։ Սա հապկից դուրս գալու նախերգանք էր։ Հապկից գործող իշխանությունը, երբ դեռ իշխանություն չէր, այդ ժամանակից էր նախաձեռնել հապկից դուրս գալու գործընթաց, այսինքն սա նոր բան չի։ Եվ երբ ինչ որ մի հատ լուրջ իրադարձությունը տեղի ունենում, բոլորը մեղավոր են, զարմանալիորեն են, բացի հիմնական որոշում կայացնողներից։ Այսինքն հապկի հետ կապված մենք վաղուց այնպիսի տպավորություն է, որ արդեն հապկի մեջ էլ չենք։ Այսինքն դե յուրե հապկում ենք, բայց դե ֆակտո մենք հապկի մեջ չենք։ Հետևաբար դուրս գալու մասին հայտարարություն դա նոր բան չի, որ կարող են ասել, ասենք, նույն Ալեն Սիմոնյանը կամ մյուսները։ Իսկ այն, որ գործընթացը գնում է հապկից դուրս գալու, ես կարծում եմ ոչ միայն հապկից, այլև ԵԱՏՄ-ից, դա չեն թաքցնում արդեն։ Հստակ այդ գիծը գնում է, որ Հայաստանը պետք է դուրս գա բոլորային ինտեգրացիոն գործընթացներից, որտեղ ներկա է Ռուսաստանի դաշնությունը։ Պարոն Բալասանյան, մենք շատ բարձր լսում ենք այն, որ այո, ռուսները մեղավոր են, բայց հակընդդեմ կարծիքն է բավական, այսպես ասած, նվազ լսելի։ Սա նշանակում է, որ կա կոնսենսուս այս հարցում քաղաքական դաշտում։ Համենայն դեպս այդպիսի տպավորություն կարող ենք ստանալ, որովհետև կարծես թե բոլորը մեղավոր նշանակել են մի երկրի, ու հիմա մեկը մի քիչ ավելի նուրբ, մեկը մի քիչ ավելի կոշտ մեթոդներով քննադատում են, բայց բոլորի խոսքներն ի վերջո պատտվում է այդ մի երկրի շուրջ՝ Ռուսաստանի դաշնություն։ Օրինակ, եթե քննադատությունը գնար գերտերություններին առհասարակ և հասցեական ասվեր, որ գերտերությունը ինչ պետի անել կամ չէ, որ չի արել, ես դա կհասկանայի։ Բայց այս կոնտեքստում բոլորին թողել են մի կողմ, ասենք օրինակ երևի Ռուսաստաններ 2020 թվականի հունիսին, ասենք Ադրբեջանի 6 հատ Սպուտնիկ վաճառում, որի օգտագործեց Բայրաքթարները մեր դեմ աշխատացնելու, մեր տղաների շրջանում այդքան մեծ քանակությամբ զոհեր եղան։ Եվ Ռուսաստանը, ոչ թե Ֆրանսիան։ Բայց զարմանալիորեն Ֆրանսիան դիտարկում էպես բարեկամ երկիր, թե Մակրոնի ժամանակին էլ որտեղ ենք տեսել Ֆրանսիայի բարեկամությունը, ես մի քանի օր ամանեմ գալիս չեմ գտնում։ Կամ նույն Միացյալ Նահանգները, որ դեսպանը, այստեղ դեսպանի Մակարդակով ասում է, որ արցախցիները կարող են հանգիստ ապրել Ադրբեջանի կազմում, այսինքն Ադրբեջանի կազմը հայտարարում, էլի մեկ անգամ ևս ընդունում է Ադրբեջանի կազմում Արցախը, ըստ էության ոչնչացնելով այն ողջ բանակցային գործընթացը, որին նաև Միացյալ Նահանգներն է մասնակցել, որպես համանախագահ երկիր, բայց զարմանալիորեն բոլորի մեղավորը դուրս է գալիս մի երկիր, Ռուսաստանի դաշնությունը։ Սա ակնհայտ է, որ ուղղորդվում է, և զարմանալի չի, որ հենց այսպես այդ ազգայինի անվան տակ, անկախության համար պայքարի անվան տակ, նոր տերմին է եկել, անկախականներ, այդ մարդիկ թե երբ դարձան անկախական, մենք էլ դառնանք այս ժողովրդի ճշնամի կամ այս պետության ճշնամի, ես չիմացա։ Բայց այդպես անկախության համար պայքարում են, բայց միայն Ռուսաստանի դեմ, այսինքն այն, որ Միացյալ Նահանգները անհասկանալի քաղաքականություն ավարում, շարունակելով զինել Ադրբեջանին, Ֆրանսիան զինում է, եւ այլն, դա այսպես չի նկատվում։ Այսինքն ակնհայտ է, որ ուղղորդում կա։ Դուք նշեցիք 2020 թվականը, բայց նաև դրանում են մեղադրում Ռուսաստանին, որ 20 թվականից հետո այս իշխանությունը պահել են հենց Ռուսաստանը, արդյոք կարող է Ռուսաստանը այստեղ իշխանություն փոխել։ Հիմա եթե Ռուսաստանը հայտարարեր 20 թվականից հետո, որ Հայաստանում պիտի լինի իշխանապողություն, մեկ էլ այդ նույն մարդիկ սկսելու են հայտարարել, որ Ռուսաստանը միջամտում է մեր ներքին գործերի։ Հիմա այսինքն ինչ էլ որ արվի, արդեն մեղավորը դրա մասը եմ ասում, մեղավոր կա նշանակված։ Հիմա ինչ աներ Ռուսաստանի դաշնության, ես հասկանում եմ, Ռուսաստանի դաշնության նախագահի հայտնի ելույթին են տանում դեպի Նիկոլ Փաշինյանի որակավորման հետ կապված, երբ որ դավաճան էին ասում,
ես հասկանում եմ ինչ են ցանկանում ասել, բայց դա եթե տեղի է ունենում ընտրություններ, ընտրությունների արդյունքում ընտրվում է Նիկոլ Փաշինյանը խորհրդարանական, այդ կրկին մեծամասնություն է կազմում, այդ դեպքում, այսինքն իրանք մեզնից ավելի շատ պետք է մտածեն պետությունը փրկելու մասին, եթե այդ կոնտեքստով ենք մոտենում հարցին. Այսինքն եթե ժողովուրդը ժողովրդի քվեն ինքը ստանում է, Ռուսաստանը պիտի առաջ ընկնի, սկսի որակումներ տալ Հայաստանի վարչապետին, որ մենք էլ կանգնենք ասենք ինչ ես միջամտում մեր ներքին գործերի մեջ, ասել է լավ, լավ արե, վատ արե, ինք իրա այսպես ազգային պետական շահերից ելնելով ասել է, բա մենք, բա դուք, այդ ասողները։ Ասեմ, բայց գոնե Արցախի հարցում մարդիկ ասում են, մենք մտածում ենք, որ ռուսները կպաշտպանեն, հա, չեն թողի տեղի ունենա այն ողբերգությունները, այն ոչրագործությունները, որոնց ականատես եղանք և հետևանքները դեռ մինչև հիմա շարունակում ենք տեսնել։ Տեսեք, այդ քննադատությունը ինքը ունի և օբյեկտիվ և սուբյեկտիվ կողմեր։ Այո, օբյեկտիվորեն ես էլ եմ կարծում, որ ռուս խաղապահ կոնտինգենտը համենայն դեպս չկրկնեց 2008 թվականի Աբխազիայի և Ոսիայի վիճակը, այսինքն այնտեղ են զոհվեցին խաղապահները, Ռուսաստանը սա ասեց իմ խաղապահների վրա հարձակում ա եղել, ես մտնում եմ և այլն, ստեղ չարեց։ Ես սա երկու ասպեկտով փորձենք հասկանալ, թե ինչու չարեց։ Ասպեկտ համար առաջին, 2022 թվականի հոկտեմբերից Հայաստանը հայտարարել է Ադրբեջանին, որ Արցախը ճանաչում է նրա մասը։ Հետևաբար ստեղ նոյեմբերի 9-ի արձանագրությունները մենք կարող ենք ֆիքսել, որ 2022 թվականի հոկտեմբերից սկսած նոյեմբերի 9-ին չի գործում։ Այսինքն լրիվ նոր իրողություն, նոր ստատուս քվո եւ այս պարագայում ռուս խաղապաները ինչ ուրեմն իրավունքներով որ մտել են Արցախ նոյեմբերի 9-ին, 20 թվականի 22-ի հոկտեմբերից այդ իրավունքներն էլ չի գործում։ Սա մի ասպեկտ։ Հաջորդը, այդպես էլ նրանք չօգտվեցին եւ նրանց չտրվեցին լիազորություններ եւ ստատուս, կարգավիճակ։ Օրինակ Աբխազիան եւ Հարավային Օսիան, նրանք միջազգային ստատուս ունեին, հետեւաբար նրանց գործողությունները, իրենց գործողությունը նրանք ավելի ազատ էին։ Արցախի խաղապաները չունեին այդ ստատուս եւ այդպես էլ չտրվեց նրանց այդ ստատուս, ոչ Հայաստանը, ոչ Ադրբեջանը։ Իմիջերը ծորուցի իրավական փաստաթուղթ նրանց կարգավիճակի հետ կապված մինչ օրս չկա հրապարակի վրա։ Այսինքն կա միայն նոյեմբերի 9-ի արձանագրություն եւ հայտարարություն։ Ես նորից եմ ասում, ռուս խաղապաների գործողությունները Արցախում կարելի է դիտարկել եւ այո, այն բողոքները, որ կան, այն դժգոհությունները, որ կան, մասամբ այո, ընդունելի են, որովհետեւ կարելի էր ավելի այսպես գործունք այլեր ձեռնարկել, քան այն ինչ որ այսօր տեղի ունենում Արցախում։ Տարբեր պատճառներ դրան կարող են լինել, բայց ընդունենք անգամ, եթե նրանք ունեին ստատուս, չունեին ստատուս, ստեղ նաև ուրիշ հարց է առաջանում։ Քո երկրի քաղաքացիները վտանգված են, որոնք բնակվում են Արցախում, որովհետև ադրբեջանցիները, երբ որ սկսել են կոտորել, նրանք չեն հարցրել, ով ինչ անձնագիր ունի, նրանց համար հայը հայ է, ոչ մի տարբերություն։ Եվ երկրորդ, դու այնտեղ ունես 6 զոհ։ Հիմա այդ 6 զոհը էլի ուղաթիռի նման կասեն կներեք ներողություն եւ անցնի կգնա, թե արդեն ժամանակն է, որ մի անգամ գոնե ատամ ցույց տրվի, մի անգամ Ադրբեջանին իր տեղը ցույց տրվի, որ Ադրբեջանը հասկանա, որ ամեն դեպքում ինքը գերտերության հետ գործ ունի եւ նման խաղեր գերտերության հետ չեն անցնելու։ Հիմա ի՞նչ է տեղի ունենում, բռնագաղթ Արցախից, թե արտագաղթ, պարոն Պալասանյան։ Ես կարծում եմ տեղահանություն է սա ուղղակի, չասեմ բռնի, բայց համենայն դեպս պայմաններ են ստեղծված, որպեսզի ստիպողաբար, հա, այդպես ասենք, ստիպողաբար մարդիկ թողեն կամավոր պարտադիր սկզբունքով թողեն իրենց տները, որովհետև այդ տարբերակ ես չեմ գտնում պատճառը մարտակերտ դատարկելու, պատճառը մարտունի դատարկելու, ասկերան դատարկելու, բերել լսեն Ստեփանակերտ, հետո Ստեփանակերտից էլ սկսել անել, այսինքն սա կազմակերպած շուտ կարծես բնույթ է կրում եւ նորից եմ ասում, կամավոր պարտադիր սկզբունքով մարդկանց ստիպում են դուրս գալ իրենց տներից, կամ չեն տրամադրում անվտանգության այն երաշխիքներ եւ դժվար էլ արդեն կարողանան տրամադրել անվտանգության այնպիսի երկաթե երաշխիքներ, որ արցախցիները համաձայնվեն մնալ իրենց տներում։ Իհարկե սա մեր համար ողբերգություն է։ Մի քանի դար շարունակ, վերջին համենայն դեպս մի քանի դարերի ընթացքում Արցախայությունը չի դուրս եկել Արցախից։
Այսինքն սա նաև Ռուսաստանը պետք է իր համար պետք է նաև ազդանշան լիներ եւ ինքը պետք է հասկանար, որ սա Թուրքմենչայի պայմանագրի խախտում է նաև։ Այսինքն Թուրքմենչայի պայմանագրով են Խամսայի մելիքությունները, որ անցան ռուսաց կայսրությանը, նաև այդ տարածքում ապրող հայերի պաշտպանը, անկախ նրանից նոյեմբերին ու գրված է, գրված չի, ոնց է ձևակերպած, ոնց չի ձևակերպած։ Ես կարծում եմ այստեղ մեր հետ չար կատակ խաղաց նաև Ուկրաինայի իրադարձությունները եւ երկու ճակատով պատերազմից խուսափելու համար, չգիտեմ, գուցե ժամանակավորապես, գուցե երկարաժամկետ հեռանկարով որոշում կայացվեց զոհաբերել Արցախայությանը երկրորդ ճակատ չբացելու, այստեղ նաև անկասկած իր դերն ունեցավ Հայաստանի իշխանությունը դիրքորոշումը, որ այդ պատերազմը մեր պատերազմը չի, որ մենք չենք միջամտելու հայկական զինված ուժերի դուրսբերում Արցախից, Արցախի եւ Հայաստանի կապող կամուրջի վրա այդ միջադեպը, այդ դրոշի համար կրակելը, որը Ադրբեջանը օգտագործեց փակելու վերջնականապես, այսինքն գործոններն այնքան շատ էին, որ կոնկրետ այսօր գտնել նրանցից մեկին ասել այս է մեղավոր, որ էս իրավիճակը տեղացավ, ես կարծում եմ ուղղակի անհնար է։ Արցախի հետ կապված վերջ ամեն ինչ դարձավ Նախիջևան, թե դեռ հույս կա, որ կմնա այնտեղ հայություն եւ ինչ որ մի տարածք կմնա հայկական։ Գիտեք, եթե Արցախայությունը դուրս եկավ Արցախից ամբողջությամբ, Արցախը հայտնվեց, Արցախը սպառնում է կրկնել Նախիջևանի ճակատագիրը։ Առանց Արցախայության խոսել Արցախի մասին դառնում է անիմաստ, որտեղ այնտեղ ով պետք է հանդես գա իբրև Արցախի ներկայացուցիչ կամ Արցախահայության ներկայացուցիչ, ադրբեջանցիները թե ուդիները։ Բնականա, որ ոչ մեկ էլ հանդես չի գալու։ Եվ դրանից հիմա մենք խոսքան Նախիջևանը հայություն։ Հա, ինչ որ Հայաստանի տարբեր շրջաններում Երևանում ում պապերը եղել են Նախիջևանից կամ ապու պապերը եղել են Նախիջևանից, կարող է իրար հետ խոսալուց ասեն նրանք Նախիջևանից են կամ ինչ որ, բայց դրանից հարց չի կարգավորվում։ Այսինքն նաև ընդունենք, մենք սկսեցինք ասել այս մարդը Հադրութից է կամ այն մարդը Մարտունից է կամ Մարտակերտից է, եթե այնտեղ այդ բնակչությունը չկա, լավ, այդ խոսակցությունները մեզ ինչ որ օգուտ տալու է, չի տալու։ Փրկությունը պետք է լիներ երկաթիա երաշխիքների պայմաններով, այդ նույն միջազգային հանրությունը, բայց այտենց իրան որ բան անում, կոտորում է բան անում, էթնոցիտ է տեղի ունենում Արցախում, այսինքն մարդկանց իրանց ազգային պատկանելիությունը հաշվի առնելով ստիպում են լքել իրենց բնակավայրերը։ ՄԱԿ-ում բավական կոշտ հայտարություններ եղան, պարոն Բալասարյան, ինչպես կգնահատեք առհասարակ, հա, այս կառույցի թե հայտարությունները, թե գործունք հայլերը, եթե այդպեսի կ գործունք հայլեր չեն լինելու, ես հենց ի սկզբանե համոզված եմ, որովհետև ՄԱԿ-ը տևական ժամանակ է արդեն ապացուցում է, որ ինքը վիճակի չի ազդել միջազգային իրադրությունում տեղացող գործընթացների վրա։ ՄԱԿ-ը դվերացվել է ամով կառույցի անմիջական ենթակայության տակ է Միացյալ Նահանգներից, եւ ոնց Միացյալ Նահանգները ասում է, ՄԱԿ-ը այդպես էլ շարժվում։ Այսօր եթե խոսում ենք անվտանգության խորհրդի, այդտեղ չկա անվտանգության խորհրդի մշտական անդամներ, այնտեղ 3-2 հարաբերակցությամբ, ովում հետ լավ է, նրանք իրար հետ են քվեարկում, ովում հետ լավ է, նրանք իրար հետ են քվեարկում։ Հետևաբար ես հերո եմ այն մտքից, որ անվտանգության խորհրդը այն էլ մշտական անդամների, իդեմս մշտական անդամների որոշում կկայացնի ՄԱԿ-ի զորքեր մցնել Արցախ, Արցախայության բռնի տեղանունությունը եւ սպանդը կանխելու համար։ Լավ, ընդունենք ռուսական խաղապահ կոնտինգենտը վատներ եւ այլն, լավ, հանում ենք տեղը, ով է մտնել, ով է ապահովելու Արցախայության ճակատագիրը։ ՄԱԿ-ի խաղապահները։ Վստահ եմ, որ ոչ մեկ էլ չի մտնելու, որովհետեւ բոլորն էլ գիտեն, որ թե Արցախայությունը տեղահանելու են։ Բոլորն էլ գիտեն այդ մասին։ Դա նոր ծրագիր չի։ Արցախի հայության տեղահանելուց հետո ռուս խաղապահները մնալու են, թե ոչ։ Մնան այնտեղ, ինչ անեն։ Այսինքն եթե չկա Արցախայություն, չկա պրոբլեմ, հետևաբար ռուս խաղապահները մնում են Արցախում, էլ ի՞նչ անեն։ Սա նաև մենք քաղաքագիտական դաշտում եթե նայում ենք, եւ փորձում ենք վերլուծել, մենք փորձում ենք վերլուծել սա աշխարհակաղակական տեսանկյունից եւ գերտերության շահերի տեսանկյունից, եւ վստահ ենք, որ գոնե իր մերջ է իր աշխարհակաղակական շահերը սպասարկելու համար Ռուսաստանը շահագրգռված կլինի Արցախով, Ռուսաստանը շահագրգռված կլինի Արցախության առկայությամբ այնտեղ, եւ այդ դեպքում հիմնավորված կլինի նրա ռազմական ներկայությունը տարածաշրջանում Արցախում։ Բայց եթե այս ամեն ինչը մենք չունենք եւ Արցախայությունը դուրս է գալիս, ապա ռուս խաղապաները պիտի դուրս գա, Ադրբեջանը հայտ է ներկայացնելու եւ ասելու է, իմ սուվերեն տարածքում օտար երկրյա զորախումբ կա, պահանջում եմ դուրս բերում։
Պեսկովն ասաց, չէ՞, ասաց, այն ինչ որ տեղն ունեմ Արցախում, Ադրբեջանի ներքին գործնա իրավական առումով իր դե հիմա էլ թող հարմարվեն, որ իրավական առումով իր տարածքն է, մարդը ասել է դուրս եկեք, իրանք էլ ստիպված չէ, դուրս են գալու, ոչ մի ձայնը չեն հանելու։ Ես հաջորդ Զանգեզորի միջանցքի համար էլ ներելու թե այս ամենը գոնե ինչ որ կերպ դասեր կխաղեն բոլորը եւ հնարավոր կլինի կանխել Սյունիքի կորուստը։ Ես կարծում եմ Սյունիքը եթե փրկվեց, փրկվել է բացարձակապես Իրանի շնորհիվ։ Միայն ու միայն Իրանի շնորհիվ։ Որովհետեւ Իրանը կարծես թե տարածաշրջանում միակ երկիրն է, որ իր համար շահագրգռված է, որպեսզի Սյունիքը չլինի թուրք-ադրբեջանական հսկողության տակ։ Պարոն Բալասան, մենք շատ չենք ուրճացնում Իրանի դերակատարությունը, որովհետև մենք հայտարություններից բացի որևէ գործունեություն քայլել մինչև այս պահը չենք տեսել։ Դե հիմա չենք տեսել, որովհետև առիթը չի եղել։ Հիմա Աստված մի արասի, եթե Էրդողանը ամեն դեպքում, իսկ այստեղ Էրդողանն է որոշում, Ալիևն ըստ էության կամակատար է։ Եթե Էրդողանը կորոշի, որ չէ, ինքը այնքան հզոր է, որ ինքը գնում է բացելու Զանգեզուրի միջանցքը եւ դա իրեն չի կանգնացնում Իրանի հայտարարությունները, այն էլ տարբեր ուրեմն պաշտոնյաների մակարդակով, բարձրից ամենաբարձրից մինչև ամենացածր պաշտոն զբաղեցնողի մակարդակով արված հայտարարությունը իրեն չի կանգնեցնելու, հիմա կտեսնենք Իրանը կպատասխանի թե չի պատասխանի։ Երկե շատ ցավալի է, որ ես ամեն ինչը մեր տարածքում է լինելու եւ մենք ենք դառնալու փորձադաշտ։ Հիմա Հայաստանի իշխանությունների գլխավոր խնդիրը պիտի լինի դուրս բերել Հայաստանը այս աշխարհակաղակական բախումների բանից, կիզակետից, որովհետև իրենց վարած արտաքին սխալ ձախողված քաղաքականության արդյունքում Հայաստանը այսօր դրվել է միջազգային զոհասեղանին եւ մենք ոչ թե դարձել ենք օբյեկտ, այլ ոչ թե սուբյեկտ ենք, այլ օբյեկտ, այսինքն զոհասեղանի վրա մենք ենք նստած եւ մեր հաշվին է կատարվում աշխարհակաղակական զիջումները, ով ում ինչ ա զիջում, ոնց ա լինում։ Հիմա միգուցե, չգիտեմ, ես օրինակ մի քանի օր առաջ դեռևս այս դեպքերը չէին սկսել, միտեղ վերլուծություն արեց եւ կարծիք հայտնեցի, որ այն 6 միլիարդ դոլարը, որ Միացյալ Նահանգները համաձայնվեց փոխանցել Իրանի նրա սառեցված հաշիվներից, միգուցե այսպես հռետորական հարց ուղեցի, միգուցե սա կդառնա Իրանի լռության գինը հայ-ադրբեջանական բախման ժամանակ։ Դրանից մի քանի օր հետո Արցախում տեղի ունեցավ այնինչ տեղի ունեցավ։ Հիմա կտեսնենք Իրանը իրոք այդ 6 միլիարդ դոլար ավելի վեր կդասի, քան իր ասած հայ իրանական 5000-ամյա հարաբերությունները եւ դարավոր բարեկամությունը։ Ասացիք Հայաստանի իշխանությունները որ իշխանության մասին է խոսքը, որովհետեւ հիմա ընդդիմությունն ասում է օրերի հարցը Նիկոլ Փաշինյանի գնալը, Երևանի ավական ընտրությունները ցույց տվեցին, որ այս իշխանությունը կարծես թե այդքան էլ մեծ սատարում չունի այն իշխանությունը, ով այդ ժամանակ կլինի Հայաստանի եւ հայ ժողովրդի համար դարակազմիկ այդ գործընթացների ժամանակ։ Գնում է Նիկոլ Փաշինյանը ասցես։ Ես Երևանի դիմության ավելի տեսանելի եմ, ես չեմ կարող նման պատասխանատվություն վերցնել եւ ասել այո գնում է կամ ոչ չի գնում։ Գործընթացները այնպիսին են, որ այդ գործընթացում անմիջական ներգրավվածություն ունեցող մարդիկ կարող են փաստել հենվելով ներքին ինֆորմացիայի վրա, հենվելով իշխանության ներսում ունեցած ուրեմն խոսակցությունների վրա։ Ես այդ այսպես հնարավորությունը չունեմ տեղեկատվություն վերցնել, դրա համար չեմ համարձակվի կանխատեսում անել կառավարության ղեկավարի հրաժարականի կամ ոչ հրաժարականի։ Ամեն դեպքում 18-ի տեխնոլոգիաներով դուրս գալ իշխանափոխության պայքարի կարող են ունքան արդյունավետ լինել, ինչքան 2018-իները։ 21 թվականին էլ էին կարծեմ նույն տեխնոլոգիաները, էլի քայլում էին, էլի փողոցներ էին փակում, բան արդյունք չտվեց։ Հիմա ես ուղղակի մի բան եմ նկատում, հիմա կարծես ուսանողությունն ավելի ակտիվ է։ Այսինքն ուսանողությունը դուրս է եկել փողոց, իսկ ցանկացած երկրում, եթե ուսանողությունը դուրս է գալիս փողոց, ապա այդ երկրում իշխանափոխությունը դառնում է հնարավոր։ Հիմա տեսնենք թե դեպքերը ինչպես կզարգանան։ Սա կարծում եմ նաև կախված է աշխարհակաղակական կենտրոններից, եթե աշխարհակաղակական կենտրոնների համար Հայաստանի կառավարությունը կորցրեց իր հետաքրքրությունը, տեղի կունենա իշխանափոխություն։ Եթե հետաքրքրությունը մնաց, նրանք ամեն ինչ կանեն իշխանափոխություն թույլ չտալու համար։ Պարոն Բասայան, հիպոթետիկ է համարենք, որ դեմքերը փոփոխվեցին, ինչ է լինելու Հայաստանի արտաքին քաղաքականությունը եւ ինչ ուղղություն է բռնելու, որն է լինելու մեր
այսպես ասած արտաքին քաղաքական ճարտարապետությունը։ Տեսեք, իմ անձնական կարծիքը ես կասեմ, Հայաստանի նման փոքր երկրների համար ճոխություն է եւ անթույլատրելի ճոխություն է աշխարհակաղակական դաշնակից փոխելը, որտեղ ոչ մեկ թույլ չի տալու։ Չարաչար պատժվելու ենք, որը որ մեր տարածքների, մեր ազգի հաշվին է դարվելու, որը որ թույլ տալ հնարավոր չէ եւ անթույլատրելի է սա։ Հայաստանը շտաբ, ով էլ կլինի ղեկավար, շտաբ պետք է կարգավորի հարաբերությունների ռազմական դաշնակցի հետ։ Պատվիրակություն պետք է գնա Մոսկվա բոլոր մակարդակներով, նստեն, հասկանան իրավիճակից ոնց են դուրս գալու։ Եվրոպական միության դիտորդական առաքելությանը ասեն շնորհակալություն ձեր չարած աշխատանքի համար եւ ստեսություն։ Հայաստանից նրանք օր առաջ պիտի դուրս գան, որովհետեւ նրանք բացի հետախուզական տվյալներ տրամադրելուց այլ գործընթացով չեն զբաղվում, ես վստահ եմ ուղղակի։ Հայաստան պետք է բերվեն հապ դիտորդական առաքելություն եւ հապ խաղապահուժերը պետք է տեղակայվեն Հայաստանի սահմանների ողջ երկայնքով։ Առավիրքը շատ մոտ է եւ այս պարագայում նեղացվածություն խաղալ, տրվել ինչ որ աշխարհակաղակական ուրեմն կենտրոնների կողմից տրված խոստումներին, մտածել, որ մեզ կարող են հյուսիսատլանտյան դաշինքում սպասել, եվրոպական միությունում սպասել, սա խաբքան կողակի։ Մեր հասարակությունը պետք է իմանա, մեզ ոչ մեկ ժողովուրդ ջան չի սպասում, ոչ ՆԱՏՕ-ում, ոչ Եվրոպական միությունում։ Ուկրաինան իր այդ սպասելիքների համար արդեն վճարել է մոտ 500,000 զոհով, վճարել է հսկայական տարածքային կորուստներով, բայց այսօր էլ ասում են, հիմա էլ փոխել են, ասում են, մենք քեզ կընդունենք ՆԱՏՕ, եթե դու հաղթես Ռուսաստանին։ Մի բան, որը ստեղության պրակտիկոն են, անհնար է, միջուկային տերության հնարավոր չի հաղթել, եթե դու ինքդ միջուկային տերություն չես։ Հարաբերությունները Իրանի հետ ջերմացնել, Իրանի հետ սկսել զուգահեռ հապկին զուգահեռ, Իրանի հետ ուրեմն զորավարժություններ Հայաստանի տարածքում առաջի հերթին Սյունիքում, Իրանի միջոցով հասնել Սև լճի եւ Ջերմուկի հատվածում տեղավորված ադրբեջանցիների բանդ խմբավորումների դուրսբերմանը։ Շատ պարզ ձևով զորավարժությունների ժամանակ պետությունը հայտարարում է, որ ես իմ սուվերեն տարածքում անում եմ զորավարժություն, հետևանքների համար պատասխանատուն դուք եք։ Իրանական անօթաչուներով ավիրել այդ ադրբեջանցիների դիրքերը, ստիպել նրանց դուրս գալ, ոչ մեկ Հայաստանին չի կարողանալու մեղադրել այդ գործողությունների համար, որովհետև Հայաստանը վերականգնում է իր սուվերեն տարածքը, դա Հայաստանի եւ Հայաստանի իշխանությունների սուվերեն իրավունքն է։ Այս ուղղությամբ պետք է աշխատանք տանել, Չինաստանի հետ հարաբերությունները զարգացնել, դուրս գալ այդ տխրահարճակ կրոնական ազատությունների խարտիայից, որ մեզ վնասից բացի ոչինչ չտվեց։ Տեխնոլոգիական համագործակցություն, ուրեմն Չինաստանի հետ արդյունաբերության զարգացման, այս երկիրը պետք է մի հատ մեջ կնուղի, այս երկիրը պիտի դառնա արդյունաբերական երկիր, ոչ թե այսպես գրանտների, չգիտեմ, դրամաշնորների տարբեր այսպես փոքր-փոքր դրամական միջոցներ, երկու պարի խմբակներ բացելով երկիրը չեն զարգացնում։ Սա պիտի լինի Հայաստանի իշխանությունների արտաքին եւ ներքին քաղաքականության ռազմավարությունը առաջին 5 տարիների ընթացքում։ Նախադրյալները հուշում են, որ այդ սցենարով չեն գնալու, պարոն Բալասանյան։ Ինչի ենք հանգելու 1918-ից 20 թվականների տեղի ունեցածին, թե մի փոքր ավելի, չգիտեմ, օրինակ Գյուլիստանի պայմանագիրը գործի կդրվի կամ ինչ որ այլ հանգուցալուծում կունենա։ Եթե Գյուլիստանի եւ Թուրքմենչայի պայմանագիրը ստորագրած պետությունները եկանան եզրակացության, որ պետք է վերադառնան այդ պայմանագրին, ապա մի քիչ իրավիճակը կարող է դառնալ խնդրահարույց, որովհետև ուղղակի կարող է դրվել տարածաշրջանը վերցնելու հարցը, ոչ թե առանձին պետություն, այլ առանձին պետությունները ոչ ոքին հետաքրքիր չեն, որովհետև ծախսատար են, իրենք տարածաշրջանով են վերցնելու։ Այս տարածաշրջանից մենք պետք է մի բան հասկանանք, 300 տարի առաջ ռուսական կայսրությունը մտել է այս տարածաշրջան, ինքը այս տարածաշրջանից դուրս չի գալու։ Մենք ինչքան շուտ դա հասկանանք, մենք շատ փոքր պետություն ենք, որ ընկնենք այդ մեծերի պայքարի մեջ, մեծերի խաղերի մեջ ու մեզ սկսեն օգտագործել իրենց աշխարհակաղակական ախոյանին այս տարածաշրջանից հանելու համար։ Մենք ինչի ենք մտնում այդ անիմաստ խաղի մեջ, եթե մենք կարանք օգտվենք այդ հնարավորությունից, կամուրջ դառնալու հնարավորությունից, զուգահեռաբար զարգացնելով մեր հարաբերությունը բոլոր աշխարհակաղակական կենտրոնների հետ, ունենալով նորմալ հարաբերություններ, որտեղ էլ որ հնարավոր չինի վարչակազմերի հետ պայմանավորվել, հայ համայնքը պիտի աշխատի տուղությամբ, ժողովրդական դիվանագիտության միջոցով, սենատորների միջոցով, փափուկուժով մենք պետք է կարողանանք հասնել իրավիճակի շտկման, այլ տարբերակ ցավոք սրտի չկա։ Պարոն Բալասանյան, երբ Արցախում իշխանություն փոխվեց, կային լավատեսական հույսեր, հա, որ այնտեղ ամեն ինչ կլինի այլ,
այսպես ասած, սորոսականները դուրս էին մղվել պետական ապարատից եւ այլն եւ այլն, բայց իրադարձությունները շատ ավելի արագ զարգացան։ Սա որևէ կերպ հնարավոր էր կանխել, թե անկախ նրանից իշխանություն կփոխվեր, չէր փոխվի, Հայաստանում կլինեին Երևանի ավականի ընտրություններ, թե ոչ, միևնույն է, լինելու էր այն, ինչ տեղի ունեցավ։ Ես կարծում եմ կլիներ, բայց ոչ այսքան արագ եւ ոչ հիմա։ Եվ հիմնական բոլորի խնդիրն է, տեսեք, նույնը ասում ենք, Ռուսաստանի Դաշնությունը ոչինչ չարեց, խաղապաները ոչինչ չարեցին, բայց մենք վստահ ենք, որ ոչինչ չեն արել, չէ՞ որ ամեն ինչ տեսանելի դաշտում չի դիտարկել, այնտեղ գործընթաց էր սկսվել, հայրենակիցներ ծրագիր էին առաջ բերել, փորձում են արցախցիներին տեղավորել, համապատասխանեցնել Ռուսաստանի Դաշնության հայրենակիցների մասին դաշնային օրենքի չափորոշիչներին, այնտեղ ռուս համայնքներ ակտիվացել, գործընթաց էր սկսվել երկրորդ քաղաքացիության շնորհման հետ կապված, այսինքն այս ամեն ինչը սկսում էր, գնում էր այս գործընթացը, եւ նոր իշխանությունները հստակ հասկանում էին այն ուղղությունը, որ պետք է տանեն Արցախը, բայց կային ուժեր, որոնց ձեռնտու չէր այս ամենը, դրա համար շատ արագ էս ամեն ինչը տեղի ունեցավ, ես վստահ եմ, սրանք իրար հետ կապ ունեն, պատահական ունեն, այսպես Ադրբեջանը հանկարծակի բլիցկրիկով չէր մտնելու վերցնել Արցախը, եթե նա վստահ չլիներ, որ չի ստանալու արժանի հակառակ, հիմա այս պահի դրությամբ նա վստահ էր, որ չի ստանալու, որովհետև գործընթացը դեռ կեսն էր, այսինքն իրավական միջամտության համար դեռևս ամբողջական գործիքակազմը չկար այս պահի դրությամբ, ադրբեջանական ագրեսիան ձևակերպելու իբրև հայրենակիցների վրա հարձակում, դրա հետևանքով բոլոր մեխանիզմների կիրառումը ադրբեջանցիներին դուրս մղելու համար։ Ես այդպես եմ կարծում եւ կարծես հետազոտությունն էլ այդ դրան է հանգեցնում, որ սա գործընթաց էր, որ Ալիևին կեսից ասեցին, որ դու հասկանում ես այնտեղ ինչ ա սկսում, ինչ ա սկսելու կատարվել, որ 6 ամիս հետո դու այլևս հնարավորը չունենաս որևիցե իրավական հնարավորություն այդ հողերի վրա քո իրավունքները բանեցնելու, որովհետեւ այնտեղ ապրում են մարդիկ, ովքեր այն մյուս գերտերության դաշնային օրենքով համարվելու են հայրենակիցներ, եւ նրա պաշտպանության համար գործի ադրվելու ողջ գործիքակազմը, որը կա Ռուսաստանում։ Ես սրա հետ եմ պայմանավորվում, եւ սա էլ կարա լինի նաեւ շատ այսպես ապրելու արժանի վարկած, որովհետև իրադարձությունների ուսումնասիրությունը, ձերասած շրջանակների դուրս մնալը, այս ամեն ինչը լծակներ էր, որոնցով Ադրբեջանը միջազգային, այսպես ասած, հանրությունը, գերտերություններն ու բովանդակարևմուտքը սկսում էին զրկվել ազդեցություն ունենալու հնարավորությունից։ Սա նաև կարար ազդեր, որ Ադրբեջանին տրվեր կանաչ լույս, քարտ բլանշ իրավիճակը այս ուղղությամբ տանելու համար։ Այնուհանդերձ Ալիևը կարծես թե մարսում է, մինչև այս պահը գոնե պատժամիջոցներ կարծես թե չի լինելու, որտեղ դիմացը ձմեռը, Եվրոպայի նեժան գազապետ Ալիևը խոստացել է 20 միլիարդ խորհրդ մետրով ավելացնել գազի արտանումը Եվրոպա, Ֆրանսիան այսպես խոսում է բարեկամությունից, Մակրոնը թաց աչքերով ցույց է տալիս, որ ինքը օրու գիշեր մտածում է Հայաստանի սուվերենության մասին, բայց տակից Total Energy-ն Ադրբեջանի հետ տնտեսական զարգացման հետ կապված event line-ն մեծ պայմանագիր է ստորագրում, շատ մեծ պայմանագիր, այդ ո՞նց հասկանանք։ Միացյալ Նահանգների Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում հայամետ կոնգրեսական Ռոբերտ Մենենդեսը հրավիրում է լսումներ Արցախում այն ժամանակ միջև պատերազմը, կառավարության ներկայացուցիչը այսպես բոցաշունչ ելույթներ ունենում, որ Լաչինի միջանցքը պիտի ապաշրջափակվի, որ եւ այլն, բայց հենց հերթագայց Մենենդեսն ասում է 907-րդ բանաձևը վերականգնենք, էմբարգոն Ադրբեջանի զենք մատակարարելու վաճառելու, հարցը կփակվի, ասում է, դա հակասում է մեծանանգների ազգային շահերին, Ադրբեջանի հետ ռազմատեխնիկական համագործակցությունը մտնում է մեր շահերի մեջ։ Միացյալ Նահանգների, Թուրքիայի եւ Ադրբեջանի ռազմածովային ուժերի ներկայացուցիչներն են պայմանավորվում համագործակցություն ընդլայնել, այսինքն այնքան ակնհայտ է, որ այդ տերությունները պատժամիջոցներ չեն կիրառելու Ադրբեջանի նկատմամբ, որտեղ Ադրբեջանը բոլորին պետք է, հիմա ինչի համար իրենք պիտի հանուն Հայաստանի պատժամիջոցներ կիրառեն Ադրբեջանի վրա։ Օրինակ ինչ, մենք ինչ ենք արել, որ արժանանանք, մենք մեր դաշնակցի դեմ ենք գնացել, այն մյուս հարևանի հետ հարաբերությունները վատացրել ենք, Չինաստանի հետ հարաբերությունները վատացրել ենք, մենք մեր ձեռով մնացել ենք մենակ, այ մնացել են մենակ, ավելի լավ, իրանց դեզունը երկար Ադրբեջանին չեն կարող որումիցե բանում մեղադրեն, որտեղ Հայաստանը իր ձեռով ունեն ծարեց, որ հայտնվեց դիվանագիտական մեկուսացման մեջ։ Պարոն Բալասյան, բայց չակայն քաղաքացին տեսնում է, որ արևմուտքից ականջահաճո հայտարություններ են հնչում նույն տեղեկատվական դաշտում, հա, իսկ Ռուսաստանը ճիշտ հակառակը բավական կոշտացել է նաև իրենց ռետրովանություն, իրենց փորձագիտական շրջանակների եւ այլն եւ այլն, ինչով սա կբացատրեք եւ արդյոք
նաև այդ սա սադրանքի մի նոր ճակատ չէ։ Սադրանքի ներպերանգներ ունի իր մեջ, այո, ունի սադրանքի ներպերանգներ։ Գիտեք, ականջահաճո խոսում են, հետո ասում են, վայ կներեք, մեր նավերը ձեր լեռները չեն կարող բարձրանալ։ Այդ մենք տեսել ենք, էլի, ուղղակի մեր ժողովուրդը ցավոք սրտի պատմական կարճ հիշողություն ունի։ Մի հատ թող ազատ ժամանակ դնեն, նայեն, մի հատ տեսնեն 20 թվականին ինչ էր կատարվում, մի հատ տեսնեն 20 թվականի օգոստոսի 10-ին հայ-ռուսական բանակցությունները էին ընթանում, ռուսական կողմը ինչ էր զգուշացնում Հայաստանին, որ Սևրի այդ բաներից հրաժարվեք, այդ պատրանքներից, առավիրքա մոտենում։ Հետո Սևրը ստորագրեցին, բոլորն ուրախ էին, ոսկե գրիչով, բանով, մենք ֆիքսվեցինք իբրև դաշնակից ազգություն, հետո ինչ եղավ։ Սեպտեմբերի 25-ին Քեմալը հարձակվեց, արևմուտքը ինչ արեց։ Հունաստանի պարագայում ապահովեց Քեմալի նաև ամբողջ շրջադարձը դեպի արևելք, որովհետև Վենիզելիոսին, Հունաստանի վարչապետին մեկուսացրին։ Հունաստանը դուրս եկավ Թուրքիայի դեմ պատերազմից, Հայաստանը մնաց մենակ։ Ինչ արեցին, ասին, դե գիտեք, դուք պիտի կարողանաք լեզու գտնել թուրքերի հետ, այլ տարբերակ չկա։ Լեզու գտնելն է նոյեմբերից սկսված Ալեքսանդրապոլի կոնֆերանսներ, դեկտեմբերի 2-ի Ալեքսանդրապոլի խայտառակ պայմանագիրը։ Քաղաքական ուժերը կարող են այդ սցենարի կրկնությանը բեկում մտցնել եւ թույլ չտալ։ Կարող են, եթե ունենան հստակ օրակարգ։ Ոչ թե ժողովրդին հերթական անգամ Երևանի բակերով, փողոցներով այդքան մանրամասն, եթե մի անգամ էլ եմ ասել, ծանոթացնեն Երևանի պատմամշակութային արժեքների հետ, այլ կոնկրետ ունենան գործողությունների ծրագիր, ունենան ստվերային կառավարություն, ունենան արտաքին քաղաքականության ծրագիր, ներքին քաղաքականության ծրագիր, երկիրը այս անդունդից հանելու ծրագիր, ոչ մի բան չկա, ժողովուրդ ջան, լավ է լինելուն, այլևս չի աշխատում։ Այլևս չի աշխատում, որովհետև մենք էլ ժամանակ չունենք լավ է լինելու կենացային տրամադրություններով կամ կենացային տրամաբանությամբ հանրահավաքներ անել, հույս ունենալով, որ իշխանությունը կազդվի դրանից եւ հրաժարական կտա։ Իշխանությունը որովիցե երկրում իշխանությունը ազդվելով հրաժարական չի տալիս։ Սա է, իրանք պետք է հասկանան, իրանք ո՞ր ճանապարհով են գնում։ Այնտեղ մի մասն ասում են, մենք սահմանադրական ճանապարհով են գնում, պիտի իմպիչմենտ անենք։ Երբ այդ ո՞նց էս իմպիչմենտ անում։ Եթե փողոցում ճնշումը մեծ լինի, ԿՊԱ-ական պատգամավորներից հնարավոր կլինի կորզել մի քանի մանդատ։ Դե եթե սցենարը։ Եթե, բայց դրա համար երևի թե այլ գործիքակազմը պետք իրարել, որը որ այս պահին չի կիրառվում եւ նաեւ իմ կարծիքով դրանով է պայմանավորված, որ կրիտիկական մասսա չի հավաքվում փողոցում։ Այսինքն այո, 5000, 10000, 20000 մարդ հավաքվում է, բայց կրիտիկական մասան, իմ որ ասում եմ, դա 100-ից 150000 մարդն է։ Եթե 100-ից 150000 մարդ իրանք կարողանան հավաքել, միգուցե իրանք մոտ ինչ-որ բան կստացվի, բայց թե ինչի չի հավաքվում այդ կրիտիկական մասան, դա երևի իրանք իրանց էլ պետք է հարցնեն, եւ միգուցե իրանց մեջ է խնդիրը, միգուցե անձերի մեջ է խնդիրը, չգիտեմ։ Այդ է նաև այն իրավիճակն է, որ շատերը չեն էլ ուզում մտնել այդ պատասխանատվության։ Միգուցե, միգուցե, տարբեր պատճառներ կան, որը որ չի բերում երևի այն արդյունքի, ինչ որ իրենք ցանկանում են հասնել, բայց եթե արդեն մոսա լինում է մոտ 1 շաբաթ, եթե այդ գործընթացը գնում է եւ դա արդյունք չի տալիս, ուրեմն միգուցե պետք է մարտավարությունը փոխել, դա արդեն իրենք կարող են ավելի ճիշտ գնահատել եւ տեղում հասկանալ ինչա պետք անել։ Շնորհակալ եմ հետաքրքրությանը։